Խճուղային հեծանվավազք, դպրոցականների թիմային խճուղավազք, Սեղանի թենիս, վազք, այժմ էլ լողի սիրողական մրցաշար։ Սեղանի աննկարագրելի չքնաղ և քմահաճ բնության գրկում։ Վարչապետի գավաթի մրցաշարերից ևս մեկն է այսօր անցկացվում։ Երկու տարիքային խմբի մասնակից կա, նրանք պրոֆեսիոնալ լողորդներ չեն։ Մինչ մրցաշարի մեկնարկը մարզական բարապաշարով ասած նախավարժանք են անում, մկաններն են տաքացնում։ Առաջին անգամն ենք անցկացնում, ես ճիշտ ասած մի քիչ այսպես շատ չէի հավատում, որ կունենանք այսքան մասնակից, որովհետև քաղցրահամ Սևանում բավական երկար է այդ տարածքը և ջուրն էլ շատ չի տականում, այս պայմաններից ելնելով մտածում էի, որ եթե մի 70-80 հոգի հավաքենք ու մասնակցեն, շատ լավ կլինի, բայց լողի ֆեդերացիան մեր սպորտի նախարարության այսպես անձնակազմը եւ վարսպետարանը շատ լավ աշխատեցին եւ այսօր եթե չեմ սխալվում 133 մասնակից ենք ունենալու կանայք լողանալու են 1 կիլոմետր 1000 մետր այսինքն 18-ից 36 տարեկան խումբը մի կատեգորիա է համարվում 36 տարեկանից բարձր մյուս տարեկան խումբն է կանանց տղամարդիկ լողանում են 1500 մետր տարածություն 18-ից 40 տարեկան տարիքի տղաները մի կատեգորիայի խմբի մասնակիցներ են, 40-ից բարձր մյուս տարեկան խմբի մասնակիցներ են։ Կա նաև օտարերկրացի 18 մասնակից, 6 կին և 12 տղամարդ։ Ու ինչպես նախորդ մրցաշարերին զարմանքով և հիացմունքով արձանագրում ենք։ Մրցաշարի մասնակից ամենատարեց կինը 73 տարեկան է, ամենատարեց տղամարդը 82 տարեկան։ Գնում ենք աղի գոլ ենք լողանում, այդ բնության տված է։ Դե ես ընդեր լողացել եմ, 3.5 կիլոմետր եմ լողացել, ինձ ստուգել եմ, երբ որ ես ահավոր շատ է ծխում, երբ որ որոշեցի շպրտել դեն, ինձ զբաղմունք էր պետք, այդ զբաղմունքը գտա առողջ ապրելաձևի մեջ, գնում էի Հրազդանի կիրճ, քայլում էի, վազում էի, հետո սկսեցի սառը ջրով լողել, ես ամարձեմ է, հիմի լողանում եմ, սառը ջրով։ Թեև հիմնական մրցումն անցկացվում է ափի երկայնքով, որտեղ խորությունը 3 մետրից ավելի չէ, ամեն դեպքում անվտանգության բազմաթիվ միջոցառումներ են ապահովված։ Համագործակցել ենք նաև ԱԻՆ-ի հետ, նաև փրկարարների հետ, նաև մեր Սևանի ջրային ձևերի մարզադպրոցի բայդարկաներն ու կանոեներն ենք հանելու Սևանի հայելի, որպեսզի բացառենք որևէ դժբախտ պատահար։ Ինձ համար անձամբ ամենաառաջին խնդիրը հանկարծ այդպիսի բան չլինելն է, ով ինչ ժամանակում կգա Աստված իր հետ, մենակ այդպիսի բան չլինի, հա։ Բոլոր կանոնները ապահովել ենք, նույնիսկ այն աստիճան, որ մենք ջրասուզակներից տեղեկացել ենք, թե այստեղ ինչ ռելև կա, ինչ խորություն կա, ինչ կարող է հանկարծ լինել ու չլինել, իվերջո մասսայական չի նշանակում մարդկանց արկածների տանել։ Մենք պիտի բացառենք այդ ամեն ինչը ու հնարավորինն անենք, որ ապահով ու անվտանգ գան ապ։ Նախ առաջինը առողջությունը, երկրորդը մոտիվացիա ամբողջ կյանքում մարզվելու համար։ Կարող է հիմա 50 մետր լինի, ես բոլորին կրվեմ, բայց ես տայեր եմ, կարող ունում եմ երկար տարածությունները հաղթահարել, բայց կարճ տարածությունը ինձ մոտ ամբողջ կյանքում չի ստացել, ու չի ստացի։ Շնորհակալագրով և հուշանվերով է պարգևատրվում 18-ից 40 տարեկան խմբում։ Կանանց և տղամարդկանց երկուական տարիքային խմբում մրցաշարի 4 հաղթողները պարգևատրվում են 1 միլիոն դրամ մրցանակով, երկրորդ տեղի համար սահմանված է 600 000 դրամ մրցանակ, երրորդ տեղի համար 400 000, չորրորդ տեղի համար 150 000, 5-րդ տեղի համար 100 000, իսկ 6-ից 10-րդ տեղերի համար 75 000 դրամ։ Առաջին տեղն է գրավել և 1 միլիոն դրամ մրցանակի արժանացել Մարգարիտա Խոստիկյանը։ Արտասահմանցի մասնակիցներին տրվում են հավաստագրեր և նվերներ։ Բացի այդ, արդեն ավանդույթ է դարձել վարչապետի հիմնադրամից պարգևատրվում են նաև ամենատարեց մասնակիցները։ Թույլ տվեք բոլորի շնորհավորել Հայաստանի անկախության հռչակագրի ընդունման 32-րդ տարեդարձի առիթով
մենք աշխատում ենք եւ գաղափարն էլ հենց այդպեսին է, որ վարչապետի գավաթի մրցաշարերը անցկացնել Հայաստանի պետականության համար կարևոր օրերին։ Իհարկե միշտ չի, որ ճշգրիտ համընկնում է, բայց գավաթի միջոցառումները նվիրված են հենց պետական տարբեր օրերին եւ նպատակն էլ հենց դա է՝ ցույց տալ կապը օրվա իրադարձության քաղաքացու անհատի միջև եւ ցույց տալ ապրելու, արարելու, անկախ պետություն ունենալու, հաղթելու մեր կամքը եւ ճեղքումներ իրականացնելու, նոր գաղափարներ բերելու եւ նոր գաղափարները իրագործելու։ Այս մրցաշարերի կազմակերպիչներն առաջնորդվում են այսպիսի սկզբունքով. ավելի լավ է սպորտը մասսայականացնել, քան հետո գումարներ ծախսել հիվանդանոցներ կառուցելու համար։ Սեպտեմբերին ևս մեկ վարչապետի գավաթի մրցաշար է մեզ սպասվում. 10 կիլոմետրանոց խճուղավազք Փարաքար Էջմիածին վազքուղով։ Շնորհակալություն։ Դիանա Ռաֆայելյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։